Առաջին լրատվականի երեկոյան եթերն ամփոփում է Վալոդիա Մուշեղյանը բարի երեկոմ, ինչ այդ առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կոգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել. Եվ այսպես քիչ առաջ Քիշնևում ավարտվել է Փաշինյան, Ալիև, Միշել, Մակրոն, Շոլց հնգակոմ հանդիպումը, այս մասին հայտնում է Հայաստանի կառավարությունը, այլ մանրամասներ չհաղորդելով, բանակցությունները ստեղության տևել են մոտ 2 ժամ։ Քիչ առաջ Եվրոպական խորհրդի նախագահ Շար Միշելը հայտարարել է, որ Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների հաջորդ հանդիպումը կկայանա հունիսի 21-ին Բրյուսելում։ Այս պահին Մոլդովայից մանրամասները հաղորդելու իմ գործընկեր Դավիթ Գրիգորյանը, որը այնտեղից հետևում էր բանակցությունների պրոցեսին, ամբողջ գործընթացին։ Դավիթ, բարի երեկո, կխնդրեմ ներկայացնես, թե ինչ մանրամասներ են հայտնի այս բանակցություններից։ Ոգին գոլեդիա շնորհակալություն եմ հայտնում եթերը դրամատրելու համար, մենք այս պահին ճանապարհին ենք ընթանում ենք հայամանի հետ հանդիպանը, մենք հետևում ենք, թե ինչպես ենք ակողում հանդիպումը ավարտվեց, որից հետո առաջին ամրոցը, մինի ամրոցը, որտեղ ցանցվում ժողովը լեկեց Շար Միշելը, մենք սպասում էինք պաշտոնական հաղորդակցությանը, որտեղ Շար Միշելի ամրոցը լեկելու պահին դեռևս պաշտոնական հաղորդակցություն չկա, իսկ այս պահին արդեն կառավարության կողմից տարածվել է պաշտոնական հաղորդակցությունը, որը իսկույն ձեզ հետ ասում է, որ Քիշնևում տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Շոլցի, Եվրոպական խորհրդի նախագահ Շար Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային, տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապահովմանը, երկու երկրների միջև սահմանազատման և սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման անհրաժեշտությանը, ինչպես նաև գերիների և անհետ կորածների և այլ հումանիտար խնդիրներին վերաբերող հարցեր։ Ասում է նաև, որ հունիսի 21-ին նախատեսվում է Հայաստանի վարչապետի և Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի հանդիպումը Բրյուսելում, սա երկկողմ ֆորմատ հանդիպում է լինելու, ոչ թե արդեն հնգակողմ, հստակ է, որ քննարկվել են հարցեր, բայց կոնկրետ հայտարարություններ կամ համաձայնություններ, ստորագրություններ չեն դրվել թղթերի տակ, լավ է արդեն, որ նմանօրինակ շրջանակ հարցեր են քննարկվել, որովհետև այն, ինչ մենք նկատել ենարկում էինք Մոսկվայում, ծանրոպետված հանդիպումը պաշտոնական եռակով և այն, ինչ հայտարարություն տարածվեց այս հանդիպումից հետո, արդեն որոշակյորեն լավատեսություն է ներշնչում, որ արևմտյան միջնորդությունը գոնե թե գործում է և աշխատող համեմատ մոսկովյան միջնորդության։ Մենք ավելի խոր մանրամասներ կփորձենք ճշտել արդեն հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ, որտեղ Փաշինյանը այժմ մեկնում է Մարուկ բեյի կալվածք, որտեղ էլ տեղի է ունենալու հայ համայնքի հետ հանդիպումը, վստահաբար վարչապետը այնտեղ որոշակի փակագծեր է բացելու, մենք լինելու ենք կապի մեջ և վստահ ենք, որ տեղում արդեն օպերատիվ կարողանանք այլ մանրամասներ հայտնել հնգակողմ հանդիպումը։ Դավիթ, այստեղ որոշակի ակնկալիքներ կային ընդհանուր այս 1.5 ժամ տևած բանակցությունների արդյունքում ընդհանուր հայտարարության վերաբերյալ, ինչ ես կարծում այդ հայտարարությունը կլինի, թե եթե դրա պլանավորում կամ պայմանավորվածություն կար արդեն կլիներ, ինչպիսին են տպավորությունները։ Օրինակ, եթե խոսքը գնում է հայտարարության մասին, որին ներկա են առնվազն 3 կողմերը, այն է Միշելը, Փաշինյանը և Ալիևը, դժվար թե նման հայտարարություն լինի ազգերի համար նախատեսված, այս անգամ նման բան նախատեսված չէր, որտեղ ինչպես նշեցի, Շար Միշելը առաջին հրեց ամրոցը, Փաշինյանն էր, մենք չենք հետևել, թե ինչպես են ամրոցը լքում Մակրոնը, Ալիևը և Շոլցը, հետևաբար նրանք դեռևս ամեն դեպքում մեր դուրս գալու պահին, նրանք դեռևս այնտեղ են գտնվում և գոնե թե դրանից ելնելով վստահաբար կարող եմ ասել, որ համատեղ հայտարարություն այս պահին չկա։ Իսկ այն հայտարարությունը, որ տարածել է կառավարությունը, արդեն ընթերցեցի եթերում, շրջանակ հարցերը գոնե թե հստակեցված են, բայց երկկողմ ֆորմատով միասնական համատեղ հայտարարություն դժվար թե մենք դիտարկենք այլևս Մոլդովայում։
Շնորհակալություն Դավիթ այս հնարավորության եւ մեծ մարամասներ հայտնելու համար մենք կփորձենք հնարավորության դեպքում եւս մեկ անգամ կապ հաստատել եթե իհարկե կլինեն նոր մարամասներ արդեն վարչապետի եւ հայ համայնքի հանդիպումից շնորհակալ եմ ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին Մոլդովայից մեզ էր միացել իմ գործընկեր Դավիթ Գրիգորյանը որը այս օրերին աշխատում է այնտեղ հետեւում գործընթացին նաեւ հետեւում քիչ առաջ ավարտված հնգակողմ հանդիպմանը որի վերաբերյալ ինչպես իմ գործընկերը արդեն նշեց, որևէ համատեղ հայտարարություն առայժմ այս փուլում դեռևս չի հրապարակվել, սակայն Հայաստանի կառավարությունն է հակիրճ հայտարարություն հրապարակել քննարկումների վերաբերյալ, իսկ ես ինչպես արդեն տեղեկացրի, արդեն Շառլ Միշելը հայտարարել է հաջորդ հանդիպան մասին, իդեպ ուշագրավ է, որ հանդիպումը տևել է մոտ 1.5 ժամ, նշենք, որ Նախքան այս հնգակողմ հանդիպումը Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի մասնակցությամբ արդեն երրակողմ ֆորմատով հանդիպում էր տեղի ունեցել, որը իդեպ տևել էր ընդամենը 10 րոպե, դրանից հետո արդեն նրանց էր միացել Էմանուել Մակրոնը եւ Օլաֆ Շոլցը եւ ըստ էության այդ բանակցությունները տևել էին 1.5 ժամ, ավելի վաղ գագաթնա ժողովի բացման արարողությանը լրագրողների հետ ճեպազրույցում արդեն Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշել ներ հույս հայտնել, որ հնգակողմ հանդիպմանը Հայաստանն ու Ադրբեջանը կհաստատեն հարաբերությունները կարգավորելու ընդհանուր քաղաքական կամքը, ես նշեմ, որ Հայաստանում էլ փորձագիտական շրջանակները այսպիսի դրամատիկ զարգացումներ չէին ակնկալում այսօրվա հնգակողմ հանդիպումից, նկատի ունենալով ընդհանուր նույն պայմանագրի ստորագրում խաղաղության եւ այլն, ինչի մասին ավելի վաղ հույս էր իբր հայտնել Ադրբեջանի Դեսպանը Ֆրանսիայում այնուհետև իհարկե վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հայկական կողմը չունի այդպիսի ակնկալիքներ, որ այսօրվա հանդիպան ժամանակ այդպիսի պայմանագիր ստորագրվել է, բայց փաստորեն հանդիպումը կայացել է եւ այդ հանդիպման մանրամասների վերաբերյալ ես այսօր հյուրեր ունեմ, որոնց հետ կքննարկեմ։ Ես նաեւ կուզեմ ներկայացնել այն բանակցային միջավայրը կամ այն ֆոնը, որի միջավայրում տեղի ունեցան այս Քիշնևյան բանակցությունները, խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումները Հայաստանն ու Ադրբեջանի առաջնորդները Քիշնևում շարունակում են Բաքու-Երևան փոխադարձ մեղադրանքների ֆոնին։ Պարզապես հիշեցնենք, որ Մոսկովյան բանակցություններից հետո Ալիևը Հայաստանին եւ Արցախին կրկին սպառնացել էր ուժի կիրառմամբ, ինչին արձագանքելով Փաշինյանը պնդել էր եւ միջազգային գործընկերները եւ Բաքուն պետք է պարզաբանուն տան։ Եվրոպական համայնքի գագաթնա ժողովին էլ եւս հակիրճ անդրադառնանք, իդեպ որի շրջանակներում էլ Մակրոնը հրավիրել էր այս հնգակոմ հանդիպումը բանակցությունները, արդեն այն կազմակերպվում է երկրորդ անգամ, իդեպ այս հավաքին հրավիրված էին եվրոպական ավելի քան 4 տասնյակ երկրների, ոչ միայն միության անդամ պետությունները, այլ նաև միությունից դուրս եկած օրինակ Մեծ Բրիտանիան, անդամակցության ձգտող թեկնածուները, Թուրքիան, Ալբանիան, Ուկրաինան, Մոլդովան, ասոցիացման համաձայնագիր ստորագրած Վրաստանը, համագործակցության ավելի ցածր աստիճան ունեցող Հայաստանն ու Ադրբեջանը։ Եվ Եվրոպան այսպես կոչված միավորելու այդ առաջարկը, ինչպես ես նշեցի, ներկայացրել էր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, իդեպ ռուս-ուկրաինական պատերազմից հետո։ Քիշնևյան այս բանակցությունների վերաբերյալ այս պահին մենք տեսակապ ունենք այս անգամ Բրյուսել եւ զրուցել եմ հայ դատի Եվրոպայի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար եւ այս հնարավորության համար։ Իհարկե Քիշնևյան բանակցությունները քիչ առաջ են ավարտվել, դրանք տևել են 1.5 ժամ եւ դեռևս այդպիսի հստակություն չկա այդ քննարկումների վերաբերյալ, բայց ամեն դեպքում կարծես թե այս ֆորմատի առկայությունը հնգակոմ ձևաչափը խոսում է կարևոր առաջընթացի մասին որպես բանակցային process, որը կարող է լինել ամենամեծ ձեռքբերումը այս process-ին, ինչպիսին են ձեր մոտեցումները։ Ես ալ շնորհակալ եմ Գրգին անգամ հրավերին համար, որպես մեր դեսագետները հայտնենք, այլ հրականություն է, որ մենք ալ չէինք սպասել, որ ուևէ պրատիկ գործընթաց տեղի ունենա, ըստ մեր ունեցած նաև դեղեկություններուն հավաստեղ հյուրները վերջինը 2 օր առաջ, այդպես պարակապացարված զրվահագարակ Ֆրանսայի տեսպանին ուսացներուն, Ադրբեջանի տեսպանին ուսացներուն, Պաշարված ժողով ուևը փաստաթուղթ կստորակրվի Մոլդովայի մեջ ասավակին։ Հիմա թե ինչ պայմաններ ու դակ եղավ եւ որքանով աս ֆորմատի դակ գրնան ուևը լուրջ առաջընթացներ լալ, ես վերաբաություն ունիմ։
Morovedev, hăstag, evident că vor Azerbaijană, Macronie, Franța, Aitem, Blurci, Vera Baumneruni, Blurci, Aga Sutiuneruni, Germania, Cemgar, Zervor, Atka, Metz, Teragada, Ruciun, Unena, Ruț, Anguciun, Ev, Gare, Ruciun, Bidi, Unena, Ev, Gazem, Vor, Gevroban, Bidi, Pavaganana, Charles Micheli, Hanti Bumnerun, Bruxelles, Mece, Vartene, Sic, Varom Michel, Haidar Arere, vor să nume cu Nisin, cu Diunena, Noren, Iaragom, Hantibum. Diunagan harță e de vialne. Laven as Hantibum neră, laven Varom Michel, Haidar Arociunere, vor canal vor vercin, Iaragom, Hantibumene, doamne, sunt asta în ciorsim, vor era mai asta în ciorsim, Hantibumene, doamne, Irelați Haidar Arociunere, Mezia Maran în tunelie, Evat Meg Iren, Menga Micea Ves Hasuțing, Eviren Hasavat Megă, Ațevo Vorin Cânergăiațuț, Imnagan Oren, Arsahie Harță. Păi Zangheantin, inșpes, Irengar, Garzen vor mă da ochen, Ev Hagiah că gărcnen, avan apar pața ai doar în cenă săr, păi corzântață, arat ce gârnare, tal, gai, dar areng, forbet, la păi vor canaden, vor sărvați, larvați ca suciunga, ier cu ier gârnerul mice. Vor canadem vor, as micianțke harță ga, la cini, persori micianțke harță ga, hima voron ansachete tărin, cerineru veratarțe harță ga, vor ce vercean ar vor, arțahi gazi, ev electragan, madragar arman harță ga, vor canadem as vor pas polor harță răgan. Ev alief amenan cam pactăr neru, edem costumner cu da vor. Bidi a veratarna, ev garg mara centați cârna, lal kohe, baron pașiniani erați nahanșneren, irakanciur ancam, s-a gangerta, ev noren, nor sparnalik nerbuda. Ev amenen himnagan, ev fosima harce, inci cevob, ev inci panac suciun vidier la hunis țană megin, ev vor aliefi, as vercin, ai dar aluciunul vorba înceț, luzarumă, Arsahi Hanabeduțian, Ascain Jovin, Nahakahi Hansnomu Paku, Evin că mergea hochibi de cât ne vi, Evirenț Hamanerumbi de da. As, nerețec parin, Haidarak, Haidar Aruciună, Gorte Cărvina Ev, mi-a țel Nahank Neren, Vorong, Gokciunen, Azerbejdjani, Haidar Aruciună, Ibrev Garuțohagan. Iete asungi în Garuțohagan, Haidar Aruciunere. Evas foni de lampana. În zi amar hascanali ce, e un tunelier ce bernar, am mai întrebus vor, cum nu man hai dar arutul nerov, nu man sparnalic nerov, gerta mânaiun, mișcomin, husalo vor bidi bardatre, il polor uzați neră. Garmir chidzer gan, bet kerlan, ai sor ascain jovovina haka, iergu garmir chidzerul amar, posețav, evanșuș, toți pagatiți în panam, este ce a scăța inci mastumi, irăselă vor meng azerbejdjani hoheru vera mengulink vera uscovuciun, e va dorma sin ce-n cosir, meng nahatasiun, adică se, iergu barperuciun avelivat, găse meng ar găse at hoherem bide ce vera dar n-am combi de bang at hoher, e va inci mastumi, ascain jovovina haka, as se vi harțeru meci mătnalu. Asong togânen, panacțogneră, e beciga meng asan cancer panan, e bazernerun, perană, badrast paner dan corbes iren gadon paș paner. E vie grotă micianski namar, vor azerineră buzean, micians pară vor da zăbă buzean, vor arceana bari patrumă, vor găsea dar, Dumnezeu amar garmir chidze. Yes, desec, ușa în camară să zim. Yes, văstah cem, uren, e vincen merg garmir chidzeră. Ișeng, Mer varcea pe din lăsați meră, arțacă haiastană e verș vor harțeră stăzeți, ișeng varcea pe din hostul meră vor arțacă el pe canț nivelul ce azerbejdjani, păiți ai sor cem chider, bai manneră ince niesat chiduciunul ciunie, păiți ai sor men că hosincor azerbejdjani uțunăveț azar veța el caragusi kilometri,
Ընդուրման համար որում մեջ նաև վարչապետը փաստաթուղթը ցույց կտա, որ գներառնուին Արցախը եւ ուտանկլավները։ Եվ ոս գամ մեր վարչապետին չեն դերակացուցած։ Գամ մեր վարչապետը դիդակցաբար ճուսեր ամփոփ իրականությունը։ Արմատայ հրճակակրով հարցը չեմ ներառած Արցախը Ադրբեջանի մեջ, որովհետև Հայաստանի ազգային ժողովը իր վերաբերությունները հանձնած է, ինչ արձանագրած է պաշտոնապես, ինչ կվերաբերի Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշումի իրավունքը, արձանագրած է նաև հիմնական գետը, որ երբ որ Ալմատան ստորագրվեցավ, արդեն սկսած էր Սովետ Միության քանդումը։ Եվ այդ երկրները, որոնք հայտարարած էին իրենց անկախությունը Սովետ Միութենեն, նաև իրավունք ունեին իրենց երկրի մեջ գտնվող, հանրապետության մեջ գտնվող ինքնավար մարզեր ունենալու անկախություն, և ας մեկը գնշե իր վերաբերություններում մեջը Հայաստանի ազգային ժողովը, և գստակացնե, որ այդ գետը նկատի ունենալով Արցախը չգրնար նկատի առնվիր Ադրբեջանի հողային տարածքներից, Ալմատայի հռչակագրով։ Ասոնք տվյալներ են, որ պաշտոնական են Հայաստանի համար, պաշտոնական փաստաթուղթ է, որ կանադեն, որ ադիգա ետ չէ առնված այլ որոշումով, ադի իզորու է։ Եվ ας մեկը մենք հասկացուցինք նաև Եվրոպական միության, Շարլ Միշելին հասկացուցինք մենք, որ ας մեկը, եթե իսկապես Հայաստանի սահմանադրական դատարանը, և ես կուզեմ հավատալ, որ այդպես է, անկախ կկործե, որևէ փաստաթուղթ, որ պիտի ստորագրվի, Հայաստանի սահմանադրական դատարանը ադի չեղյալ պետք է նկատե, որտեղ Հայաստանի օրենքները տարբեր բանգս են։ Այս բաները մենք պետք է զգուշենանք։ Մենք մեր ցերկով ազերիներուն ցերկը զենքեր չտանք։ Ալիևը գսե, հիմա որ ես ասի Տողջաշնա Ղարաբաղը և մենք խոսինք, հիմա ճանցավ Ղարաբաղը և խոսինք, ադ գսե, և հաջորդ օրը գտեսնանք ինչեր գնե։ Ադոր համար մենք պետք է շատ զգուշենանք։ Եղած այդ հարարություններեն, որ գնե Շարլ Միշելը կամ ովևէ Շարլ Միշելը իրենց կործադը, այդ պատկերը պետք է ցույց տան։ Մենք պետք չէ կանտավարվենք, մենք պետք է զգուշենանք, մենք պետք է շատ զգոնենք, որովհետև այսօր ես շատ անգամ ասած եմ, 1915-ի ցեղասպանությունից հետո, իբրև մենք ժողովուրդ գաբրինք մեր ամենեն դժվարին բահը։ Մենք պետք է ադի կարենանք դիմակրավել։ Լուծումը վերջին անգամ նորեն որ ինչպես եք պատկերացնում խնդիրները, պարոն Կարապետյան, դուք նշում եք, որ իսկապես այս խնդիրներն այսօր կա, դրանք մարտահրավեր են, սպառնալիք են Հայաստանի Արցախի, դուք ինչպես եք պատկերացնում այդ լուծումը, օրինակ, եթե Հայաստանը չի ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ի դեպ աշխարհը մշտապես այդ տարածքային ամբողջականությունը որպես առաջնային հիմք դիտարկել է և գաղտնիք չէ, որ Արցախը նաև դիտարկել է որպես Ադրբեջանի մաս, հակառակի մասին համենայն դեպս հայտարարություններ չեն հնչել։ Ինչ եք դուք ինչպես եք պատկերացնում այս փուլում լուծումը, խնդրի կարգավորումը։ Այսօր նախկին արտաքին գործուս նախարար Վարդան Օսկանյանը հայտարարություն արած է։ Ես Վարդան Օսկանյանին այլ արած որոշումներով հետ երբորին արտաքին գործուս նախարարը ես ին վերաբերություններս ունեցած եմ այդ տարիներուն հայտարարած եմ։ Բայց ինքը հստակ բանը գսե, որ Հայաստանը գրնա ստորագրել համաձայնագիր Ադրբեջանի ամբողջականությանը ընդունելով, իր վերաբահումները նշելով, ինչ կվերաբերի Արցախի հարցին։ Ներողություն, Վարդան Օսկանյանը Հայաստանի Արցախյան բանակցությունների պրոցեսին ամենավատագույն բանակցային պրոցեսում առաջարկներով մասնակցած արտգործնախարարն է եղել։ Սա չմոռանանք որպես հանգամանք։ Հիմա ինչ է առաջարկ, որ ես Վարդան Օսկանյանի պաշտպանը չեմ ուզերել, եթե Վարդան Օսկանյանը լավ հրավ կամ վատ հրավ, չեմ կարծել, որ ազ պահու հարցը ազ է։ Ես ասի իր մեկ ասած կետը, որ այսօր ասած է, որ գրնա ջանցվի Արցախը բանի Ադրբեջանի հողային ամբողջականությունը, վերաբահում արձանագրելով, ինչպես որ Ալմատա հրավ, ինչ կվերաբերի Արցախի
պատկանելությունը Ադրբեջանի տարածքներն էր։ Աս առաջարկը ուրիշ բան է, անցյալին ինչ հրաձգինք ուրիշ բան է, որ հիմա այդ մասին, եթե ուզեք կխոսենք այդոնց համար, բայց Պարոն Կարապետյան, երբ որ ներողություն Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի կամ հայտարարում է, որ պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որում կարող է ներառվել նաև Արցախը, այս պարագայում ինչ է փակվում է Արցախի ինքնորոշման հարցը, իրավունքներ, անվտանգություն, Հայաստանը հայտարարում է, որ միջազգային մեխանիզմներ են որոնում, որտեղ Ստեփանակերտն ու Բաքուն կարող են երկխոսել, պետք է երկխոսեն եւ գալ ընդհանուր հայտարարի անվտանգության եւ իրավունքների շուրջ։ Նաեւ չմոռանաք, մենք սկսեցինք Քիշնևյան այսօրվա հանդիպումից, որում մասնակցում է նաեւ Գերմանիայի կանցլերը, իսկ Գերմանիայի կանցլերը բավական ուշագրավ հայտարարություն էր արել, նա հայտարարել էր, որ հավասարազոր են Արցախի ինքնորոշման իրավունքը եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցերը։ Սրանք ձեզ չեն հուշում, որ այս գործընթացը, մանավատես հնգակոն ֆորմատով հանդիպումը բավական դրական process կարող է լինել եւ չմոռանանք նաեւ, որ Արևմուտքը իհարկե հայտարարում է տարածքային ամբողջականության ճանաչման կարեւորության մասին, բայց ունի նաեւ օրինակ Կոսովոյի օրինակը, տարբերակը, նախադեպը։ Դերսը Կոսովոյի օրինակը Արևմուտքը բացառած է, անդենալ հայտարարեցին, որ Կոսովոն մեգեր եղավ վերջացավ, բիդի չընդունինք Կոսովոյի օրինակը բերվի, որպես ուրիշ նման պահանջկներ արելան։ Մենք ճիշտ է գսենք Կոսովոյի մասին, բայց նկատի ունենանք, որ Եվրոպան, Ամերիկան և Ամերիկան Արևմուտքը հատի բացառեց Կոսովոյի օրինակը, ուևէ ուրիշ մեկը ապակային պահանջ է։ Բայց անգյանտին ինչպես կրնանք տերևագայել, որ եթե Հայաստանը ճանցավ Ադրբեջանի ամբողջականությունը և Ադրբեջանը ինքն է այլևս ճագերդավոր սեպականատերը Արցախի, ինչպես կերևագայենք մենք, որ կրնա շարունակվիլ մտածել Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշումի համար, երբ որ նաև գխոսվի, որ միայն այլևս պարաբաշարն արփոխված է ժողովրդի անվտանգության համար և ապահովության համար, և հոնգ ուզվի, որ լան միջազգային երաշխիքներ, որ այսինքն պիտի լա Ադրբեջանի մեջ, բայց երաշխիքները լան, որ այդ երաշխիքներով պիտի ապահովվի աս մարդոց անվտանգությունը, և այլևս այդ չընդունի, որ Եվ շատ լավ գիտեք դուք, որ հոնգ ապրեք, որ Հայաստան, ես դժբախտաբար չեմ գրծացկալ վերջին շրջանին, Ադրբեջանը անցակետի մեջ, նույնիսկ ռուսերու պասպորներն է, որ կոնտրոլ գնեք, որ որպես անցին, արդեն քրած է, դուք հիմա կմտնեք, որ Ադրբեջանի դարած։ Ինչպես կերևակայենք, որ մենք, որ այս բաները լալեն հետո, մենք կրնենք տակավին մտածել, որ Արցախը կրնա ինքնավարություն, ունենալ ազատ ինքնորոշումի իրավունք, և եթե Արցախը առանձինը ցկենք բանակցի Բաքուին հետ, ո՞ր է հավասարակշռությունը։ Այսօր Հայաստանը գսենք, որ և ըստ երևույթին, եթե ունենար Հայաստանը գարելությունները, հավանաբար տարբեր վերաբերմունք ունեցած կլա, Հայաստանը ինքը այսօր չունի ուժը Ադրբեջանին հետ ուղղակի թեմ առ թեմ նույն բանով ոճով բանակցելու։ Մենք երևակայենք, որ Ստեփանակերտը առանցին եթե մնա, միջազգային, որ միջազգային իրպանը պիտի ունենա ֆորմատը, ում պիտի գործե, որ պիտի պաշտպանի Արցախի իրավունքը, և որ միջազգային ֆորմատը էներգիան ավելի նված պիտի նկատե Արցախի ժողովրդի իրավունքներն, այսօր կտեսնանք, որ ինչ կլինի։ Իսկ գուցե պարոն Կարապետյան, այս հանդիպումները, մասնավորապես նաև այսօրվա Քիշնևյան հանդիպումը, ապագայում հեռանկարում գուցե դառնան, ինչու՞ չէ, այդ սեղանն, այդ մեխանիզմը միջազգային, կամ ստեղծեն այդ մեխանիզմը, նույն այս հնգակոն ֆորմատը հետագայում օրինակ դառնա կամ փոխարինի Միսկի խմբին, որը զբաղվի Արցախի հարցով, դուք հնարավորություն ինչպես եք դիտարկում, կա այդ հնարավորությունը, չկա։ Եթե հարցը աս վարգյանին, աս պայմաններով չպակվի և շարունակվի սեղանի վրա մնալ և ընդունելի դառնա, որ Արցախի հարցը պետք է անչատվի, որ պետք է Հայաստանի մեջ Ադրբեջանի անկլավներու հարցը վերջանա, որտեղ արևմտյան Ադրբեջան, որ երբուկը մեկ կսենք, որ ազերիները երևակայեցեք, նաև ինչ ոնց ուղղակի Հայաստանի Հանրապետության համար, լավ է լավ ֆորմատ, և ինչ կպերապերի Շոլցի հայտարարության,
վստահաբար ինձ մեն լավ գիտեք, որ Ռավ Շոլցը այդ հայտարարությունը, քիչ վերջ այդ հայտարարությունը քնած, հանեցին, քրավոր հայտարարություն են, որ խորություն ունի, եւ ադոր վերլուծումը մենք ունենք ինչ ուրաված Շոլցը այդ հայտարարությունը, ամեն դեպս բախի չէ մատիս եմ ես, լավ է, եթե հարցը չեր տարբորբակվելու, Մակրոնի, Շոլցի, կամ ովևէ մեկումը մասնակցությունը, որ պիտի ստիպեր Ալիևին, որ ինքը ընդունի և մասնակցի, և ինչ որ պիտի հոն համաձայնվի ինքը հարկե, այդ մեկը պետք է լավ, ինքը վարչապետը պարոն Փաշինյանը գսեք, որ լավ, ըստորակրեցինք, մենք ինչպես պիտի վստահանանք, որ հաջորդ օրը նորեն Ադրբեջանը մի բաները պիտի չնե, պետք է միջազգային հսկողություն ու դերի ունենա, որ միջազգային հսկողություն, ուրգե պիտի կա, այդ առաջարկները, այդ մեխանիզմը, ով պիտի ստեղծի այսօրվա պայմաններով, Ռուսիան պիտի ընդունի արևմուտքի օնրալը, արևմուտքը ինձ ձևով ռուսերուն դուրս պիտի հանե անգեր, ասոնք շատ բարդ հարցեր են, ադոր ամարալ, ըստ ինձի, մեր վարչապետը պետք չէ ճաբարել ովև է պաննելու, մեր վարչապետը պետք է ժամանակ չայի, մինչև որ կարելի լավ էլի հստականան հարցերը Տարաձաշեցյանի մեջ, որպեսի կարելի լավ երկիրը Հայաստանը ավելի արագ վերականգնի գտնա ինքսինքը, կարելի լավ Հայաստանը ինքսինքը լավ պաշտպանել, և ես ուրախ եմ, որ սոփ մեր բանակը գրծավ հակատարձը Ադրբեջանին, ես քող եմ, որ Հայաստանը Հնդկաստանին է զինվորական, ռազմական համաձայնության գերտավոր, ադիկա լավ բարենշան է, մենք պետք է ժամանակ չենք աջաբարելու, ας պահում մենք պատճառ չունինք, որտեղ ես համաձայն չեմ ձեզ հետ, որ մեմը որ տրվեցավ Արցախը, հարցը վերջացավ ատկե, դո ուզած հազար ուզած բանակցությունները, մեմը որ Ալիևը ոտքը հոն տրավ, վերջացավ, կտեսնակ որ արդեն ինչ կլավ որ։ Դրա համար էլ, պարոն Կարապետյան, այս պրոցեսները, ընդհանուր բանակցային պրոցեսները իսկապես ժամանակ շահելու համար բավականիական են, կարևոր են, մենք օրինակ միշտ այս բանակցությունների արդյունք ենք ակնկալում, կոնկրետ հայտարարություն, կոնկրետ գործ, բայց նաև չենք դիտարկում, որ պրոցեսը այսօր Հայաստանի համար ցանկացած պրոցես բանակցային կարևոր է, և ըստ էության ձեր ասածն է ժամանակ շահել, որպեսզի կարողանալ վերականգնվել, որովհետև խաղաղությունը հաստատում են իրականում հենց գետնի վրա, բանակի միջոցով և ռազմական ճանապարհով, այսինքն եթե ռազմապես դու հզոր ես, ուրեմն կարող ես խաղաղություն նաև պարտադրել։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար, հարցազրույցի համար, մեկնաբանության համար։ Ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ Բրյուսելից մեզ էր միացել Հայդատի Եվրոպայի հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանը։ Իսկ մենք շարունակում ենք երեկոյան թողարկումը։ Ես նշեմ, որ Հայաստանի կառավարությունն է հայտարարություն տարածել, եւս մեկ անգամ ծանոթացնեմ Քիշնևյան բանակցություններից հետո, որը ի դեպ արդեն ավարտվել է, տևել է 1.5 ժամ։ Կառավարությունը հայտնում է, հանդիպան ընթացքում քննարկվել են տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, երկու երկրների միջև սահմանազատման և սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման անհրաժեշտությանը, ինչպես նաև գերիների, անետ կորածների և այլ հումանիտար խնդիրների վերաբերյալ հարցեր։ Ի դեպ, այս բանակցություններից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելն էլ հայտարարել է, որ Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների հաջորդ հանդիպումը կկայանա հունիսի 21-ին Բրյուսելում։ Մենք շարունակում ենք մեր թողարկումը կարճատև դադարից հետո։ Բանակի պատրաստվածությունը, դրա արդյունավետությունը և ամբողջականությունը չեն լինի, եթե բանակում չպահպանվեն բարևարկության կանոնները։ Երբ վստահությունը խախտվում է և կանոնները անտեսվում են, հետևանքները կարող են կործանարար լինել։
free, all to be free. Be free, be free, be free, be free, be free. You get free. Call to the be free. Be free. Be free. Be free. Be free. Be you. Be you. Be you. Get free. Call to the be free. Զարմացրու և գործիր հրաշքներ, անսահմանապակ ինտերնետ, անհնարինի սահմանները ջնջելու համար, Be Free Unlimited. Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու Դորդի գլխավոր խմբագիր Տիխեն Դիտոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուռ հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Վերադառնում ենք եթեր, ինչպես արդեն հաղորդել ենք, Քիշնևյան հնգակողմ բանակցություններն ավարտվել են, տևել են 1.5 ժամ, իհարկե ակնկալվում էր, որ այդ հանդիպումից հետո առնվազն համատեղ հայտարարություն կտարածվի, համենայն դեպս մինչ այս պահ համատեղ հայտարարություն չի տարածվել, Հայաստանի կառավարությունն է հայտարարություն տարածել, թե ինչ են քննարկվել, քննարկվել են տրանսպորտային հանգույցների հարցը, քննարկվել են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման հարցերը, գերիների հարց, հումանիտար հարց և այլն։ Շառլ Միշելն էր հայտարարել, որ ըստեյության այս հանդիպումից հետո հաջորդը տեղի կունենա Բրյուսելում արդեն հուլիսի 21-ին, ես մեջբերեմ Միշելի խոսքից մեկ հատված. Մենք ունեցանք Բրյուսելում արդեն մայիսի 14-ին քննարկված բոլոր թեմաներին անդրադառնալու հնարավորություն, մենք քննարկել ենք սահմանազատման և խաղաղ պայմանագրի խնդիրները։ Այս հանդիպումը դարձյալ շատ լավ նախապատրաստում է հուլիսի 21-ի բրյուսելյան հանդիպման համար, ասել է Միշելը, նրա խոսքով դա վկայում է, որ կողմերը քրտնաջան աշխատում են և մտադիր են աջակցել հարաբերությունների բարելավման ուղված բոլոր ջանքերին։ Այսպիսին են արկա հրապարակումներն ու հայտարարությունները և թեմայի շուրջ այս պահին կզրուցեմ Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանի հետ, բարև ձեզ, պարոն Մելիքյան, ինչ հասկացաք այս հայտարարություններից, այս 1.5 ժամում ինչ են քննարկել արդեն Քիշնևում հնգակողմ ֆորմատով։ Դե այդքան հարցեր քննարկելու համար, հանգամանալից քննարկում ունենալու համար 1.5 ժամն անշուշտ բավարար ժամանակ չէ, այսինքն մենք կարող ենք ուղղակի ենթադրել, որ այս հանդիպան ընթացքում կողմերը վերահաստատել են այն մոտեցումները և պայմանավորվածությունները, որոնք ունեցել են Բրյուսելում, Վաշինգտոնում, Մոսկվայում վերջին 1-2 ամիսների ընթացքում։ Ինձ համար թերևս առավել կարևոր խնդիրներն էին այս պարագայում գերիների ազատ արձակման խնդիրը և
այն սահմանային անցակետի հարցը, որ Ադրբեջանը ապօրինաբար տեղադրել է մարդասիրական միջանցքում և իր վերահսկողության տակ է առել Արցախի ելումուտը և Արցախի բնակիչները այսօր զրկված են ազատ տեղաշարժի հնարավորությունից, ենթարկվում են շրջափակման։ Այդ քննարկվել է, որովհետև հումանիտար խնդիրներին անդրադարձ է եղել ըստ Հայաստանի կառավարության, նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերին, ակնկալիքներ կան, որ ամեն դեպքում այս քննարկումը կարող է արդյունք տալ այդ առումով։ Ես առայժմ լավատես չեմ այս հարցով։ Դրա այդ լավատեսության համար դեռևս հիմքեր չկան, մանավանդ որ բանակցային փուլերի միջակայքում ադրբեջանական կողմն անդադար հորդում է, սպառնալիքներ է տեղում, և այդ սպառնալիքները արդեն հստակորեն հասցեագրված են Արցախի ընտրված իշխանություններին, սպառնալիքներ կան նրանց ձերբակալելու մասին, և այս առումով իհարկե իրավիճակը լավատեսություն չի ներշնչում առայժմ, թե բոլոր դեպքերում կա գործընթաց, այդ գործընթացը ինչ-որ առաջընթաց պայմանական ֆիքսում է, առաջընթաց այն առումով, որ Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչները ինչ-ինչ հարցերի շուրջ, ինչ-ինչ համաձայնությունների են գալիս, այդ համաձայնությունների կոնկրետ պարունակությունը մեզ դեռևս հայտնի չէ, կատարվելիք քայլերի հաջորդականությունը եվս պարս չէ, որտև կարող են պայմանավորվել ինչ-որ քայլերի շուրջ, որոնք ունենան այսպիսի տեսք, հայկական կողմը որոշակի զիջումներ անի, դրա փոխարեն Ադրբեջանը կատարի այն պարտավորությունները, որ օրինակ ստանձնել է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, այսինքն դա ենթադրում է, որ Հայաստանը այդ հայտարարությամբ չնախատեսված զիջումների կարող է գնալ, և այդ զիջումներից էր, օրինակ, Բերձորի հանձնումը, Աղավնոյի հանձնումը, Սոսի հանձնումը, և մարդասիրական միջանցքի երթուղու փոփոխությունը, որը նաև հանգեցրեց այսօրվա իրավիճակին որպես արդյունք։ Պարոն Մելիքյան, իհարկե նախքան այս հանդիպումն էլ մեծ ակնկալիք չկար, որ դրամատիկ զարգացումներ են տեղի ունենալու Քիշնևում, բայց ամենակարևոր ձեռքբերումներից մեկը կարծես թե այն պրոցեսն, այն ֆորմատն է, որը այսօր հավաքել էր նաև Ալիևին, Փաշինյանին, Շոլց, Մակրոն և այլն։ Երկարակեցությանը նախ անդրադառնանք, որքանով եք դուք հավանական համարում, որ այս ֆորմատը կարող է երկար կյանք ունենալ։ Դուք նշեցիք, որ Հայաստանը պայմանական կարող է զիջումների գնալ փոխարենը ստանալ, որ Ադրբեջանը կատարի նոյեմբերի 9-ի հայտարարության կետերը, այդ ամենը Հայաստանը կարող էր գնալ կամ Ադրբեջանը կարող էր դրան հասնել նույն Բրյուսելում, Մոսկվայում, ինչու հնգակոմ ֆորմատ, ինչու է դա կարևոր մեզ համար և ինչու առանցքային Մակրոնի և Շոլցի ներկայություն։ Դե ըստ երևույթի կան որոշակի տարբերություններ Մոսկվայի, Բրյուսելի, Եվրամիության և Վաշինգտոնի մոտեցումներում, այսինքն այդ հարթակներից յուրաքանչյուրը տեղային որոշակի նրբություններ կարող է առաջադրել կողմերին, իսկ ավելի շատ թերևս Հայաստանին և Արցախին, որտեղ անուղղակիորեն այն ինչ կատարվում է այդ հարթակներում, այնուհետև վերահասցեագրվում է Արցախի ժողովրդին որպես որոշակի պայմանավորվածությունների արդյունք, և եթե օրինակ Եվրոպայի Եվրամիության ներկայացուցիչները ասում են, որ լղիմ տարածքում, նախկին լղիմի տարածքում բնակվող հայությունը այս կամ այն բանը պետք է անի կամ ընկալի կամ դրա իրավունքները պետք է հաշվի առնվեն, և չի ասվում, օրինակ, ինչպես դա առաջ հաճախ էր արվում, որ ինքնահռչակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մասին է խոսքը, ապա այստեղ որոշակի միտում ենք տեսնում, որտև նախկինում լղիմը չէր հիշատակվում այլևս տևական ժամանակ, թեև Հայաստանի օրինակ մոտեցումները ինչ էր որ խոսեին, այնուամենայնիվ Հայաստանի իշխանությունները դիտարկում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հենց լղիմ սահմաններում, դրան հավելվում էր մարդասիրական միջանցքի տարածքը, մնացյալ տարածքը Արցախի, որը հարճակվել էր Արցախի Հանրապետության տարածքը, և այդպիսին մնում է առայսօր իրավական տեսանկյունից, Հայաստանի իշխանությունները դիտարկում էին որպես անվտանգության գոտի, որը սակարկության առարկա էր Հայաստանի և Ադրբեջանի
իշխանությունների միջև։ Հաստատի մենք մի բանակցային կետում ենք, պարոն Մելիքյան, որտեղ կա այն, ինչ կա, հա, այն, ինչ հայտարարում է Հայաստանի վարչապետը, որ պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ հազարությունը կա Հայաստանի կողմից, հիմա մենք ակնկալում ենք Շարլ Միշելից ինքնորոշում, ինչ-որ այլ տերմիներ, որոնք նախկինում են օգտագործվել, բայց հիմա գանք մյուս կետին, դրան Արցախի անդրադարձին, պատասխանին, օրինակ որոշակի փորձագետներ այն տեսակետը հնչեցրին, որ դրանք նաև որոշակի անադեկվատ արձագանքներ էին, ինչ առումով, որ Պատուհան խոսակցության տեղ չեն թողնում, միջդեռ Արցախը միշտ հայտարարում է ամեն առիթով, որ Եվրոպական միությունը, ընդհանրապես արևմուտքը պետք է հասցեագրվի Արցախայության խնդիրներով, բայց Պատուհանը երկխոսությամբ փակվում է, ինչու՞։ Ինչու է այդպես լինում, Արցախը ուզում է խոսել արևմուտքի հետ, թե ոչ։ Նախ անդրադառնամ իրան, որ ակնկալիք ունենք, որ պետք է ոչ թե լղի մասին, այլ բան ասեին։ Այդպեսի ակնկալիք չկա, մենք ուղղակի ֆիքսում ենք փաստացի իրավիճակը, որ հենց այս եզրույթն է օգտագործվել, եւ սա որոշակի բան է ասում բոլորիս, այդ թվում նաեւ Արցախի ներկայացուցիչներին, եւ նույն ժամանակ այն, որ Արցախը ինչ որ բաներ է հասցեագրում արևմուտքին, պահանջները ներկայացնում եւ այլն, մենք տեսնում ենք, որ օրինակ համարժեք պահանջներ Մոսկվային չեն ուղղորդվում, եւ այստեղ մենք պետք է հասկանանք նաեւ այն, որ Արցախի կոնկրետ իշխանությունները կոնկրետ իրավիճակում շատ որոշակի քաղաքական գիծ են որդեգրել, եւ դա ռուսական, պրոռուսական, այսպես դա չասեմ պրոռուսական, համենայն դեպս դա օգնության աղերսանք է ուղված արևմուտքին, եւ այդ առումով կարող ենք ասել, որ Արցախը հավանաբար այս իրավիճակում ավելին Ռուսաստանից խնդրել, պահանջել չի կարող, կամ այդպես է համարում։ Օրինակ չի կարող պահանջել, որպեսզի հակարիք ամրջի անցակետը հեռացվի, ապամոնտաժվի, որը ռուսների պարտականությունն է նոյեմբերի 9-ին։ Պահանջել կարող է, բայց մենք չգիտենք ինչպիսի ներքին համաձայնություններ կան, որոշումներ կան։ Չպահանջելու շուրջ։ Այո, այո, չպահանջելու շուրջ։ Դա ավելի է թույլատրում Արցախը ներսից, Արցախի սուբյեկտայնությունը, որի անհրաժեշտությունը կարծում եմ դուք էլ նաև տարբերակներ, բայց դուք չգիտեք, օրինակ, միգուցե շատ որոշակի հստակ սպառնալիքներ են եղել, առ այն, որ եթե նման պահանջներ առաջադրվեն, ապա Արցախից նոր տարածքներ կկտրվեն։ Օրինակ ռուսների կողմից, օրինակ ադրբեջանցիների կողմից, բայց ռուսների կողմից սպառնալիքը միշտ կա ադրբեջանցիների կողմից։ Այո, բայց նաև Ռուսաստանի ներկայությունը կա, եւ Ռուսաստանը կարող է այսպիսի սպառնալիքներով հանդես գալ։ Այսինքն այդ տեսանկյունից անընդհատ խոսվում է, որ եթե Կասկածի տակ է դրվում ռուս խաղապահների դրական դերը, ապա դա ապակառուցողական մոտեցում է, եւ որպես դրամաբանական եզրահանգում կարող ենք ենթադրել, որ դա թույլատրում է ռուսների դիրքերը, դրանից օգտվել են ադրբեջանցիները եւ առաջ շարժվում ինչ-ինչ տարածքներում։ Այսինքն եկեք պարզունակ մոտեցումներով չառաջնորդվենք, մենք այսօր այստեղից ենք դատողություններ անում, չիմանալով իրական իրավիճակը Արցախում ինչպիսին է, ինչպիսին են հարաբերությունները խաղապահների եւ տեղի իշխանությունների միջեւ, եւ ակնհայտ է, որ ոչ Արցախը ունի այսօր ձևավորված քաղաքական պլատֆորմ, թե ինչպես պետք է պաշտպանի սեփական շահերը միջազգային տարբեր հարթակներում, այդ թվում նաև Մոսկվայում, թե Հայաստանը այդ տեսանկյունից Արցախի հետ կապված հստակ շահեկան քաղաքականություն դեռևս չի մշակել։ Տեսեք, ասում եք, թուրը ըստ էության ճոճվում է Արցախայության գլխին, դա փաստ է։ Հիմա բայց շատ կարևոր է հասկանալ, Արցախը ուզում է մնալ այդ իրավիճակում, թե ուզում է աշխատել նույն այն միջազգային հանրության հետ, որին հասցեագրում է։ Մի գաղտնիք ասեմ ձեզ, Արցախը ուզում է միանալ Հայաստանին։ Բայց մենք ունենք կոնկրետ իրավիճակ։ Երբ է ուզում միանալ, դա էլ բաց է ցանկացել միանալ, ի սկզբանե։ Ռուբեն Վարդանյանը այլ բան էր ասում։ Դե Ռուբեն Վարդանյանի ասածը իրական փաստերին, երբեք չի ուզեցել դառնալ իրական փաստերին չի համապատասխանել, Ռուբեն Վարդանյանի ասածը կարելի է մեկնաբանել նաև այսօր Արցախում ձևավորված իրավիճակի եւ Ռուսաստանի հետ կապված խնդիրների հետ։ Իսկ այդ համատեքստում գուցե կարելի է դիտարկել։ Գուցե դա իր համոզմունքն է, բայց նա շատ ուշ է եկել հասել Արցախ։ Այսինքն երբ որ Արցախյան շարժումը սկզբնավորվեց, այն ժամանակ հստակ ցանկություն եւ պահանջ կար վերամիավորման, եղավ նաեւ համապատասխան համատեղ որոշում, որը
legitim ուժ չստացավ խորհրդային միության երագույն խորհրդի նախագահության կողմից, որտեղ ընդհանրակարգը այդպիսին էր, ապա Հայաստանի Հանրապետությունը խորհրդային Հայաստանի սահմաններով հրճակեց իր անկախությունը, Արցախի Հանրապետությունը չէր այդ առումով առաջինը, հենց Հայաստանի Հանրապետությունը առաջինը հրճակեց իր անկախությունը առանց Արցախի, Արցախը Հայաստանի անկախության հարակվեին չմասնակցեց, թեև Արցախի կողմից այդ երկկողմ որոշումը 89 թվականի այդ ժամանակ բեկանված չէր, այսինքն Արցախը անկախություն հրճակեց այն ժամանակ, երբ որ հասկանալի դարձավ, որ Հայաստանը Արցախը իր կազմի մեջ ներառելու նպատակ այդ պահին չունի։ Հիմա պարոն Մելիքյան, դուք ասում եք Արցախը ուզում է միանալ Հայաստանին, այնտեղ տարբեր կարծիքներ են, Արցախը ուզում է անկախանալ, հայտարարություններ են հնչում, բայց դուք կարծում եք, որ այս փուլում շատ կարևոր է, որպեսզի Արցախը կոնկրետ ձևակերպի, թե ինչ է ուզում։ Ի վերջո մենք ինչ ենք լսում հայտարարությունների մակարդակով, երբ Հայաստանն ասում է մենք ճանաչում ենք տարածքային ամբողջականություն Ադրբեջանի ներառյալ Արցախը, Արցախից ասում են եւ մշակում ենք, փորձում ենք քննարկել միջազգային մեխանիզմի հստակեցում, որի շուրջ Արցախը պետք է բանակցի Բաքվի հետ, Արցախից ասում են մենք ոչինչ չենք անելու, Հայաստան դուք պետք է անեք եւ այսպես շարունակ, այդպես լինում է թե ոչ։ Արցախից ոչ նանու ոչ միայն Հայաստանին, այս փյուրքին լինել Արցախի կողքին եւ ոչ նանում չոչինչացնել Արցախի սուբյեկտայինությունը անկամ որպես չճանաչված պետություն, չճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, բայց այդ հայտարարությունը այդ ճանաչումը հակասում է նաեւ Հայաստանի օրենսդրությանը գործող, այսինքն այդ առումով Արցախի կոչերը Հայաստանին, արևմուտքին, այդ կոչերի բացակայությունը ուղված Մոսկվային շատ կոնկրետ քաղաքական իրավիճակի դրսևորում է եւ իշխանության նաեւ կոնկրետ որակի դրսևորում, քաղաքական վերնախավի ընդհանուր առմամբ որակի դրսևորում է։ Այդ որակի փոփոխության անհրաժեշտություն դուք այսօր տեսնում եք, թե ոչ, այդ որակը պետք է փոխվի։ Գործընթացներ կան Արցախում քաղաքական, այդ գործընթացները առայժմ կառուցողական որակել ես որպես չեմ կարող, որտեվ այդ գործընթացներում գործունեության ծրագիր ես առայժմ չեմ տեսնում։ Օրինակ Սամվել Բաբայանի ներկայացրած ծրագիրը կամ կետերը ձեզ համար, այսպես ասած, հուսադրող չեն կամ հույս են տալիս, որ այն կարող է ի վերջո իրագործվել։ Առայժմ այդ հույսերը ինձ իմ տեսակետից հիմնավոր չեն, գուցե ժամանակի ընթացքում հնարավոր լինի հաստատել, այսինքն արտահայտված ցանկությունը եւ բանավոր ձևակերպված նպատակը դեռևս պետք է հնարավոր լինի։ Դրամալ ասում են տվեք լծակներ, այսինքն նույն պաշտոնը, հա, պետնախարարի, եւ ես փորձենք Արցախի սուբյեկտանությունը բարձրացնելու ճանապարով մենք նախաձեռնենք օրինակ Ստեփանակերտ Բաքու ուղիղ երկխոսություն, իհարկե համագործակցելով Հայաստանի հետ դիվանագիտական։ Դա քաղաքական գործընթաց է, այսինքն եթե այդ գործընթացում Բաբայանը բավարար չափով համոզիչ լինի եւ կարողանա նաեւ հանրության կողմից անհրաժեշտ ճնշումն ապահովել իշխանության նկատմամբ, գուցե նա այդ լծակը ստանա։ Հարությունյանը պարտադիր չէ, որ այդ լծակը ստանալով իր ասածները իրականություն դառնան, բայց պրոցեսի դրամաբանությունը սա է։ Բայց հասկանանք պրոցեսը, որը մեկնարկեց, այնուհետև ինչ որ մի փուլի Արցախի քաղաքական ղեկավարությունի դեմս նախագահի փորձեց վիժեսնել այդ պրոցեսը, երբ որ ընդունվեց մի շարք նախագծեր, երբ որ ռազմական դրության պայմաններում հանրահավաքը կասեցնելու որոշում կայացվեց, այսինքն չթույլատրել որևէ միջոցառում այդպիսի նաև խոսքի ազատության որոշակի սահմանափակումներ, եւ դա գալիս է ապացուցելու այն, որ այս պրոցեսները փորձարարում վիժեսնել։ Ինչու՞ դա կոնկրետ Արցախի նախագահի իրավիճակի վերլուծությունն է եւ իր գնահատականը։ Բայց դրանից առաջ մենք պետք է նկատի ունենանք, որ այսօր քաղաքական գործընթացներին մասնակից հիմնական դեմքերից եւ որևէ մեկը անհայտ չէ Արցախի հասարակությանը։ Այսինքն ամեն ինչի հիմքում պետք է լինի ռացիոնալ հաշվարկը, որը համոզիչ կլինի հասարակության համար, որը ճանաչում է դերակատարներին, այսինքն լավ գաղափարներ արտահայտելը դեռևս հաջողության գրավական չէ, եւ ի վերջո դա վերաբերում է նաեւ Հայաստանին, այսինքն կարող են լինել դեմքեր, որոնք լավ գաղափարները նաեւ դարձնեն
cam darnan ait gagaparderi qroghe yev dreshakakire isk ayn martikov ker yeghel en gortsntatsnerum nakhkinum yev aisor mianashanakoren chen entalum artsakhan hasarakutyan kogmits qroghen linel yev khortatu yev anichakan masnakits vats yete chen qroghanum stanal martkans liajek vstautsuna irenk irentsov պետք է ուրեմն վերահաստատեն եւ առաջարկեն, որպեսզի ճիշտ գաղափարը ներկայացված լինի ավելի ընկալելի դեմքով։ Իսկ երբ որ այդ process-ում փակում են բոլոր դռները, ճանապարհները, ես մեջբերեցի ինչ-որ օրեսդրական, հա, այսպես որոշումներով ավելի ճիշտ։ Այդ դեպքում ինչպես այդ մարդը փորձի նաեւ հասարակության ճնշումը ցուցադրել, փողոց դուրս բերել, որտեվ հայտարարվեց այդ որոշումից առաջ, որ պատրաստվում է Սամվել Բաբյան հրապարակումներ եղան, նաև հանրահավաքներ անել եւ այլն եւ այլն։ Ձերքին վերադառնամ այն իրողությանը, որ Արցախը այսօր մեկուսացված է եւ Արցախի իշխանությունները գործ ունեն հիմնականում համ Ադրբեջանի հետ, ագրեսիվ պահվածքի հետ Ադրբեջանի կամ ռուսների հետ, որոնք իրենց քաղաքական ռազմաքաղաքական օրակարգն են թելադրում տեղում։ Այսինքն կարող է ճնշման արդյունք լինել այդպիսի process-ը։ Եթե չբացառենք այդ հնարավորությունը, թեև կարող են լինել նաև շատ նեղլիկ ավելի շահեր, որոնք ստիպում են այդ քայլերին գնալ, բայց ես վստահ եմ, եթե ներկա ռուսական ռազմական կոնտինգենտը եւ դրա հետ անմիջականորեն Արցախում գտնվող քաղաքական խնդիրներ լուծող ռուս պաշտոնատարները չցանկանային կամ համաձայն չլինեին այս ամենին, այս որոշումները չեն կայացի։ Պարոն Մելիքյան, ունակից մի հարց հետաքրքրում, ձեր տպավորությամբ ինչը կարող է դրդել մարդուն այս օրհասական իրավիճակում գնալ Արցախ, նման հանձնառություն փորձել ստանալ, նման պատասխանատվության մեծ բեռ փորձնել վերցնել իր ուսերին եւ փորձել դա առաջ տանել, ունեք ինչը։ Դուք Ռուբեն Վարդանյանի նկատի ունեք։ Ես Սամվել Բաբյանի նկատի ունեմ, Ռուբեն Վարդանյանի նկատի ունեմ։ Դա թերևս որոշակի դերակատարում ստանձնելու խնդիր է, ընդ որում ես չեմ բացառում, որ ասենք դա կարող է լինել ինչպես ազգային շահի սեփական տեսլականը իրականացնելու ազնիվ մղում, այնպես էլ այդ իրականացման մեջ սեփական անձը արժևորելու խնդրի լուծում։ Երկու դեպքն էլ ունենք կարծում։ Բայց պետք չէ մեկը մյուսից տարանջատել եւ դա միանգամայն բնական է, այլ խնդիրը թե ինչ ելքեր են առաջարկվում եւ արդյոք այդ ելքերի հետ կապված ունեն տեղի հասարակության աջակցությունը եւ վստահությունն ու հավատը, որտեվ էլիտար խաղերը մի բան է, իսկ ժողովուրդը, որ ամեն ինչ տեսնում է եւ գիտի, կարող է այդ խաղերին այլևս հավատացնել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Մելիքյան, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, լսեցինք Արցախի նախկին արտգործնախարար Շարման Մելիքյանին, իսկ մենք ներկայացրինք այսօր Քիշնևում տեղի ունեցած բանակցությունները, համենայն դեպս այս փուլում ինչ կար այդ բանակցություններից փորձեցինք վերլուծել մեր փորձագետների հետ, հյուրերի հետ, իսկ դուք շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին, ես նշեմ, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, նախ վերջին լուրերը կիմանաք առաջինը եւ իհարկե կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել, շարունակեք հետևել մեր ընթացքին։
զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Անսահմանափակ ինտերնետ անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. Yeah, you got a free all to the be free. Եվ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։